դուք ասացիք առաջինը քննարկումները կսկսեք Հայաստան խմբակցության հետ, առաջնորդը Հայաստան դաշինքի Ռոբերտ Քոչարյանն է, ասել է, թե առաջինը քննարկումները կսկսեք կամ արդեն սկսել եք Ռոբերտ Քոչարյանի հետ։ Իսկապես կարծում եք, որ ժողովուրդ, ձեր ժողովը ճիշտ է գնահատել իրավիճակը եւ Հայաստանում, եւ ժողովրդի շրջանում տեսակետները, եւ բացի դրանից քաղաքական այն ուժերը կամ դաշինքները, որոնք ասում են, որ երկիրը պետք է այս իրավիճակից դուրս բերեն, այս տարիների ընթացքում դուրս չեն բերել։ Չեն փրկել Արցախը, չեն նպաստել նրան, որ թշնամին դուրս գա, նպաստել նկատի ունեմ բարձր լարման իշխանություններին ուղղված, չեն նպաստել նրան, որ նաև թշնամին դուրս գա մեր օկուպացված տարածքներից։ Հիմա նախ դուք ինքներդ ձեր կարծիքով, այդ դաշինքով արժանի եք կրկին մասնակցել ընտրություններին։ Ուրեմն, երբ որ ասում եք ընդդիմությունը չի նպաստել, երբ որ թշնամին դուրս գա Հայաստանի տարածքից, այդ ինչպես եք պատկերացնում, ընդդիմությունը ինչ լուծարներ ունի։ Ընդդիմության խնդիրը պետք է լիներ այս իշխանություններին հեռացնել։ 21 թվականի ընտրություններին մենք մասնակցել ենք, հանրությանը ներկայացրել ենք թիմ, ծրագիր, ստեղծված իրավիճակից դուրս գալու ճանապարհ։ Դժբախտաբար այս իշխանությունը կարողացել է խաբել կրկին մեր հասարակությանը, վերարտադրվել եւ անցնող 5 տարիների ընթացքում շարունակել զիջումները։ Այո, մենք 21 թվականին ամեն ինչ արել ենք արդյունքին ունենալու համար։ Դժբախտաբար, ընդդիմադիր դաշտի ոչ բոլոր որ համատեղ ուժերով այդ խնդիրը լուծեն։ Հիմա 5 տարվա մեր գործունեությունը, մեր ժողովրդի եւ հանրության առջևը մենք հանդես ենք գալու նոր ծրագրերով, թող մարդիկ տեսնեն, գնահատեն եւ ըստ դրա ձևավորեն հաջորդ իշխանությունը։ Եթե այս իշխանությունը վերարտադրվի, Հայաստանի ապագան հստակ հարցականի տակ է։ Մեր մասնակցությունը միայն նպաստելու է սրանց հեռացման համար։ Մենք պատրաստ ենք լայն համագործակցության ընդդիմադիր, առողջ, իրական ընդդիմադիր ուժերի հետ եւ գտնում ենք, եթե այս ընտրություններին մի քանի խոշոր կայացած բլոկներով որոշ ուժեր մեկտեղ են իրենց հնարավորությունները, ռեսուրսները, ավելի ազդեցիկ կերպով, լայն հնարավորություններով ներկայանան հանրությանը, այո, առաջիկա սպասվող ընտրությունները միջոց եւ հնարավորություն են այս իշխանություններին հեռացնելու համար։ Հիմա նախորդ 5 տարիների ընթացքում տեսել եք ինչ ա եղել։ 5 տարվա մեջ 3-4 փողոցային շարժում ա տեղի ունեցել, ամեն ինչ արել ենք այդ խնդիրը լուծելու։ Դժբախտաբար չարիքի իշխանությունը դեռ իշխանության է։ Հիմա ինչ եք առաջարկում, չմասնակցենք այս ընտրությանը։ Մեր ձևաչափը լինելու է ամենաարդյունավետ ձևաչափերից մեկը, եթե քննադատում ենք այս ձևաչափը 21 թվականին եղել է ամենախոշորը, կան ավելի արդյունավետ ձևաչափեր, որոնք կարող են ձևավորվել եւ ավելի լավ արդյունք արձանագրել։ Մենք միայն ուրախ կլինենք դրա համար։ Ընդ որում, ներողություն, մի բան էլ ստեղ ասեմ, մենք այս դաշինքը չենք, այսինքն մենք որոշել ենք դաշինքային ձևաչափով մասնակցել, ոչ թե ունենալով մտավախություն, որ Դաշնակցությունը շեմը չի հաղթարի։ Մենք այդ մտավախությունը չունենք ընդհանրապես եւ ժողովը նաեւ այդ մասին արձանագրել է եւ դրա բոլոր հիմքերը ունենք նաեւ դա ասելու։ Ես մի քանի օրինակ բերեմ, որ պարզ լինի նաեւ այդ իմաստով։ Նախ 2018 թվականին ամենածանր շրջանում, երբ որ այս իշխանությունը 80% ռեյտինգ ուներ, մենք մասնակցել ենք 3,8% ցուցանիշ ենք արձանագրել։ Դրանից հետո հաշվի առնելով մեր 5 տարվա գործունեությունը, 21-22 թվականին 2 տասնյակից ավելի խոշորացված համայնքներում մասնակցել ենք տեղական ընտրությունների եւ արձանագրել ենք 5-ից մինչեւ 20% արդյունք, ներգրաված ենք 2 տասնյակից ավել համայնքներում, ամբողջ Հայաստանում ունենք կազմակերպական միավոր, 52 գրասենյակներ, ուսանողական, երիտասարդական միություններ, վերջը Հայաստանի ամենակայացած գաղափարական շարքեր ունեցող կառույցն է։ Մենք շեմը հաղթահարելու խնդիր բացարձակ չունենք, բայց մեր նպատակը այս ընտրություններին 4, 5, 8 կամ 10 պատգամավոր ունենալը չի։ Մենք նախընտրում ենք դաշինքային ձևաչափ, որպեսզի այդ դաշինքի արդյունքում, նորից եմ կրկնում, մեկտեղելով մեր ուժերը, հնարավորությունները, ռեսուրսները, ավելի ազդեցիկ արդյունք գրանցենք։ Եվ դաշինքի մեր տրամաբանությունը հենց այդ էֆեկտիվությունն է։ Որովհետև եթե առանձին երկու ուժ տվյալ պարագայում, ասենք, մասնակցեին ընտրություններին, մեկը արձանագրեր օրինակ 2x, այն մյուսը եւս 2x, այս միացման փոխլրանցման արդյունքում մենք նպատակ ունենք դա դարձնել 8x պայմանագրը։ Հետևաբար, այո, մենք ձևավորել ենք ամենաէֆեկտիվ դաշինքներից մեկը եւ դա շուտով մեր կարծիքով իրականություն կդառնա։ Առնվազն սա մեր տեսակետն է եւ այս համաձայնությունները ունենալու դեպքում գնալու ենք այդ ճանապարհով։